Խորհուրդ, այսինքն Տոնի հետ կապված ինչ մաղթանք ունեք հղելու։ Ինչ ասեմ, մեր հայ ազգը որ երբեք նույնը չկրկնվի, միշտ հաղթող լինենք, չգիտես ոնց մա չեմ կարող ասել։ Ինչ բանաստեղծություն ունեիք։ Իմ Հայաստանը նմանատիպ բաներ չկան, չկան ու չեն լինի։ Դա իմն է թող միշտ լինի, դա իմ հողն է հայրենի, դա իմ լեզուն է մայրենի, չկա ոչ մի տեղ նմանը, դա իմն է իմ Հայաստանը։ Իր անունով, տառով, բառով, հնչողության բանուց ձայնով, քաղցրահնչյուն հայոց լեզվով, դարերի խորքից եկած պատմությունով, հնով, նորով, քրիստոնեական սուրբ հավատքով, թշնամական շրջապատով, չընկճված ու միշտ հաղթած, ավերված ու միշտ կերտված, նորածիններով նա միշտ ծնված, Սևանա լիճն, Արագածն ու Մասիս սարերը նա միշտ գրկած։ Շատ կուզեի ասել, խոսել, քո անունը ողջ աշխարհով փառաբանել, եթե նույնիսկ դա ինձ չստացվի, ես վստահ եմ, իմ փոխարեն դա իմ հայ եղբայրը կանի։ Լավ է։ Եք գրել։ Ես եմ գրել։ Ես Ջավախքից ծնունդ եմ, մի հատ էլ Ջավախքի մասին ասեմ։ Ով դու Ջավախք, ասա դու խոսիր, ասա դու նրանց քեզ կհավատան, ասա դու նրանց պատմիր բոլորին, ասա եղել եմ հին հայոց երկիր, Ջավախքն եմ եղել վեհ ու պատմական, իմ շունչն ու հոգին ննոց տաճարներն ու տանջված հայերն են իմ վերքի վկան։ Ով բարի մարդիկ աշխարհի բոլոր, իմ դատ դուք արեք, արդար որոշեք, կլինեմ էլ ու ես ձեր դատածին, մի խնդրանք ունեմ ես ձեր բոլորից, կարոտել եմ ես իմ հին հայոց երկրին, ուզում եմ գնալ ես իմ Հայաստան, հայկական հողին ընդཐུպ միանալ։ Տեսեք, այսօրը հաղթանակների մասին է, մենք հիմա հաղթանակած երկրում ապրում ենք։ Այո, այո։ Ինչքան ազգեր են կործանվել ու չկան, վերացել են։ Իմիջիայլոց ես փորձել եմ ինստիտուտ ընդունում, այնտեղ մի հատ հարց կար։ Սովետական միությունում քանի ազգ են ապրում։ Ես սկսի թելադրել, ակը պարզում է Սովետում 15 պետություն հանրապետությունից միայն երկուսն էին ազգ, հայերն ու վրացին, որովհետև ունեն նրանք լեզու։ Արցախը կորցնելուց հետո այդ հաղթանակները Դե Արցախը մենք շատ ենք կորցրել, կորցնում ենք, Աստված տա էլ չկորցնենք։ Ինչ ասեմ։ Կվերադառնանք Արցախ։ Անպայման, անպայման, բայց մեր սերունդը։ Ուղղակի գիտեք որն է, մեր ղեկավար, ես ճիշտ չեմ ուզում ինչ-որ ձև բանը, ուղղակի պետք է սրա նրա տակ պառկելը։ Պետք է ղեկավարես քո ազգը։ Փաշինյան, օրինակ, լավ ղեկավար է, իր մոտ ստացվում է Ոնց ասեմ, Փաշինյանի մասին ավելի լավ ձայն չտամ։ Ինչու՞։ Ինչ։ Չեք հավանում իրեն, իր գործերը։ Դե ոնց ասեմ, իմ հավանել չհավանելը ոչ պլյուս կտա, ոչ մինուս։ Ուղղակի Ինքը, օրինակ, սրտիկներ է ուղարկում, գոռում է, ասում է, սիրում եմ։ Դե ոնց ասեմ։ Սրտիկները դա չի նշանակում։ Գաք տեսախցիկի Այո։ Կներեք, մերսի։ Ինքը որ ասեն սրտիկներ անում, մեջը քարտեզ։